Ինքնաբավությունը բարեկեցության կարևոր բաղադրիչներից է, ու եթե ուզում ենք լինել ինքնաբավ, ապա պետք է փորձենք մեր կյանքը արդյունավետ ապրել։ Իսկ դրա համար մեր ամենօրյա պարզ գործողությունները պետք է փորձենք վերածել նպատակային ծեսի։ Այսպես, օրինակ, եթե մենք մեքենայով կամ ոտքով որևէ տեղ ենք գնում, կարող ենք պատկերացնել, որ մենք ընդառաջ ենք գնում մեր նպատակին։ Եթե մենք լոգանք ենք ընդունում, կարող ենք պատկերացնել, որ այդ ընթացքում նաև լվանում ենք մեր տագնապները, վախերը ու բոլոր այն խոչընդոտները, որոնք մեզ արգելում են շուտափույթ կերպով հասնել մեր նպատակին։ Իսկ երբ որևէ բան ենք ուտում, այդ ժամանակ էլ կարող ենք պատկերացնել, որ դա մեզ էներգիա է հաղորդում, որպեսզի ավելի արագ կարողանանք կյանքի կոչել մեր նպատակները։ Ողջույն, սա բարեկեցության լաբորատորիան է, ես Արփինե Պողոսյանն եմ, և այստեղ միասին փորձարկում ենք լիարժեք ապրելու տարատեսակ բանաձևեր։ Մեր բարեկեցությունը կախված է մեր մի քանի որոշումից։ Մեր որոշումը, թե ինչի վրա կենտրոնանալ, որքանով է մեզ համար իսկապես կարևոր այն, ինչի վրա կենտրոնացած ենք, ինչ գործիքակազմ օգտագործել, որպեսզի մեզ համար կարևոր որոշումները կարողանանք նպատակային կերպով կյանքի կոչել։ Իսկ այս պահին ժամանակն է, որպեսզի ամեն մեկս մեզ համար հստակեցնենք մեր նպատակները։ Ինչպես տեսնում եք, այստեղ ես գծած ունեմ 6-ավոտիկ մի պատկեր, ձեզ եւս առաջարկում եմ վերցնել թուղթ ու գրիչ, գծել այս նույն պատկերից, որպեսզի միասին անցկացնենք ինքնափորձարկում։ Սլակների վերևում գրելու ենք մեզ համար կարևոր նպատակներ, գրեք այն նպատակները, որոնք ձեզ համար իսկապես կարևոր են, ու ոչ թե պետք է կարևոր լինեն, կամ ձեր հարազատ մարդիկ ուզում են, որ դա ձեզ համար կարևոր ու առաջնային լինի, որովհետև այդ ժամանակ դուք ինքներդ ձեզ հետ ազնիվ չեք լինի, և այս կարևոր մենթալ վարժությունը ոչ մի արդյունք չի տա։ Այնպես որ խնդրում եմ մի պահ մտածել, թե որոնք են իսկապես գոնե այս պահին ձեզ համար կարևոր 6 նպատակները, և արդյոք դուք իսկապես կենտրոնացած եք այդ նպատակների վրա, որովհետև շատ հաճախ ամենօրյա սթրեսը, լարվածությունը, հոգնածությունը, սովորույթ հասված ամենակուլ հրեշը, այնպես է մեզանից խլում մեր ուշադրությունն ու ժամանակը, որ մենք չենք կարողանում կենտրոնանալ մեր նպատակների վրա։ Կարծում եմ այս պահին դուք արդեն ձեր ձեռքում ունեք թուղթ ու գրիչ և պատրաստ եք ձեզ համար կարևոր 6 նպատակները գրել այս սլակների վերևում։ Այս մեջտեղի կետը 0-ն է, իսկ այստեղ ամենավերևի հատվածը 10-ը։ Թե ինչու եմ սա գրում, մի փոքր ավելի ուշ կբացատրեմ։ Եվ այսպես ես սիմվոլիկ նպատակներ նշեմ, օրինակ, աշխատանքային հաջողություն, և 6-րդը ճամփորդություն։ Ինձ համար կարևոր 6 նպատակներ գրեցի, վստահ եմ, որ դուք ևս ունեք շատ նպատակներ, բայց կարողացաք այս պահին առանձնացնել ձեզ համար կարևոր 6-ը, ու հիմա ժամանակն է վերլուծություն իրականացնելու։ Սկսենք առաջին նպատակից՝ աշխատանքային հաջողություններ։ Ինչը որ ձեզ մոտ առաջինն է գրված, դուք էլ մտածեք այդ մասին։ Ինչ եք անում աշխատանքում հաջողելու և աշխատանքային հաջողություններ գրանցելու համար։ Ինչպես ասացի, սա 0-ն է, սա 10-ը, և 0-ից 10-ն ընկած միջակայքում պետք է փորձենք անկեղծ ու ազնիվ գնահատական տալ։ Ինչ ենք անում, ինչ միջոցներ ենք գործի դնում, ինչ գործիքակազմ ենք օգտագործում։ Արդյոք ես իմ ամբողջ էությամբ ուզում եմ աշխատանքային հաջողություններ գրանցել, թե պարզապես ասում եմ, որ դա ինձ համար կարևոր է։ Ու այստեղ 0-ից 10-ը միջակայքում ես ասենք կնշեմ 7-ը։ Անցնենք հաջորդին՝ հարազատների առողջություն։ Ձեզ համար, որը որ երկրորդ նպատակն է, դուք կարող եք այդ մասին մտածել։ Ինչ եք անում ձեր երկրորդ նպատակը կյանքի կոչելու համար։ Ասենք հարազատների առողջության համար ես ջանք ու երանդ չեմ խնայում, և կարող եմ այստեղ ինձ օրինակ 9-ը նշանակել։ Այստեղ նշեմ, անցնեմ ֆինանսական բարեկեցությանը։ Ֆինանսական բարեկեցության համար իմ կարծիքով ինչ եմ անում ես, և ձեր կարծիքով ինչ եք անում դուք ձեր երրորդ նպատակը կյանքի կոչելու համար։ Այստեղ ըստ երևույթին թերանում եմ և կնշեմ 4։ Անցնենք 4-րդ նպատակին, ինձ մոտ այստեղ նշված է երեխայի հաջողություններ։ Ինչ եմ անում իմ կարծիքով ես դրա համար, ու ինչ եք անում արդյոք դուք ձեր 4-րդ նպատակի համար։ Այստեղ թերևս 9-ը կնշեմ, որովհետև կիսագերազանցիկ մայրիկ եմ ինձ համարում։ Անցնենք 5-րդին, նոր տուն, նոր ավետա այգի։ Այստեղ շատ բան անում եմ, բայց համարում եմ, որ շատ բան էլ չեմ անում։ Կխնդրեմ, որպեսզի դուք էլ ձեզ հետ ազնիվ լինեք, ու այստեղ ուզում եմ թերևս մեջտեղի կետում, 5-րդում նշել,
ու ճամփորդության առումով պայմանական եմ նշել ճամփորդություն, բայց վստահ եմ, որ դուք ձեզ համար շատ կարևոր մի բան եք նշել 6-րդ նպատակը։ Ինչ եմ անում սրա համար, որոշակի բաներ անում եմ, որոշակի բաներ էլ չեմ անում, ու ըստ երևույթին 6-ը կնշեմ այս դեպքում։ Ու այսպես, իմ կետերը պատրաստ են, վստահ եմ, որ ձեր կետերը եւս պատրաստ են, ու ժամանակն է, որպեսզի միացնեմ։ Այսպիսին է իմ պատկերը, իմ նպատակների պատկերը, վստահ եմ, որ ձեզ մոտ եւս հետաքրքիր որևէ պատկեր ստացվել է։ Մեր աչքի առջև են մեր նպատակները, մեր աչքի առջև են մեր անկեղծ գնահատականները, ու սրանից հետո մնում է միայն վերլուծել եւ իրականացնել շտկումներ։ Այստեղ անկեղծ լինեմ ու ասեմ, որ եթե ես իրականում ինքս ինձանից գոհ լինեի, այդ դեպքում ոչ թե կունենայի այսպիսի տձև պատկեր, այլ բոլոր կետերը կնշեի այս 10-ի հատվածներում, պատկերը կլիներ գեղեցիկ ու կստացվեր, որ ես անում եմ հնարավոր ամեն ինչ իմ բոլոր նպատակները կյանքի կոչելու համար, բայց այստեղ ինքնավերլուծության ժամանակ ես ինքս ինձ համար պարզեցի, որ ահագին տեղերում թերանում եմ եւ դեռ շատ անելիք ունեմ ինձ համար կարեւոր նպատակները կյանքի կոչելու համար։ Վստահ եմ, որ այս վարժությունը շատերիդ համար էր օգտակար, եւ այս թերթիկ ունենալով ձեր ձեռքում կարող եք ահագին շտկումներ կատարել եւ անել հնարավոր ամեն ինչ, որպեսզի այս կետերը լինեն ոչ թե տարբեր տեղերում ու հնարավորինս ներքևներում, այլ միայն 10-երի մոտ ձեր նպատակների պատկերը լինի ամբողջական, ու դուք էլ նպատակային ու արագ քայլերով կարողանաք հասնել ձեր որոշումներին։ Սա բարեկեցության լաբորատորիան էր, ես Արփինե Պողոսյանն եմ, եւ ուրախ եմ օգնել ու կողմնորոշել ձեզ բարեկեցության ստեղծման ու պահպանման կարևոր ու պատասխանատու գործում։ Առաջարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube անալիքին, միանալ մեզ Facebook-ում, Instagram-ում, TikTok-ում, որպեսզի հանդիպման առիթներ շատ ունենանք։ Իսկ մենք հանդիպում ենք յուրաքանչյուր չորեքշաբթի եւ շաբաթ, ժամը 20-ին։